Ուրդ է գինի։ Ինչ միածնի ախպեջա։ Ինչ միածնի գինի քիչ մրցու, համը տեսնիմ լավ որ եղավ կարնիմ։ Ձեր հարևան կարող ինգի դես։ Կարին, չէ։ Այ, զուր չի դես։ Սիկուրդ է ղաս գինին է։ Ոսկևազի գինի։ Ոսկևազի Իսկ դու այստեղ գինի գծախես, ու դու չես ամչնակ գինի գծախես, կիչ եմ լծրու կուզեմ։ Այմար, դու ընձի հեկատ մի պատմ է, փողը դուր գինին լսնեմ տար։